Jonathan. Mm-hmm. Գան սիրովը ի հոգիս անկիսյալ ձարայից ոչ։ Իշյա եմանավանտս հոգիսն զավագացն ազգիս հայոց, որկս նահատագեցան ի հասն ազատակության հարապավի եր ի բաշպանություն հայացան։ Իշյա հավուր մեծի կածյան արկայի Արարժանի բողորմության, կավության և թողության մեղաց, հասավորյալ բայձարացո ընձուր պսկո հաճագողմյան թասում, սիտու ես տեր, արարիչ, կատավոր գենթանյաց և մերելոց, և թեզ վայլը պարկ, իշխանություն և ադիվ, աժմ և միշտ և ավիտյանս ավիտելիչ ամեն։ Ну, она пара.